Mega yur merele kula. Mega gapasagvi gakhanda. Megurishnel parga khaga. Aispese ashkari bana. Mega barsranume verev. Miusa galorbume nerkev. Mega khelok. Miusa khev. Aispese ashkari bana. Mega udelutska chaki. Miusa anotiga merni. Megnel husov nor gatsani. Այսպես է աշխարի բանը։ Բոլոր մարդիկ հիմարաբար հոր գփորեն մեկ-մեկու համար։ Մեկը գայլ, մյուսը ոչխար։ Այսպես է աշխարի բանը։ Այսօրվա մարդը ունևոր, վաղը կդառնա չքավոր։ Անբախտը հանգարց բախտավոր։ Այսպես է աշխարի բանը։ Ջիվան ամեն մարդ կտեսնի, աշխարը սանդուղքն է բախտի։ Մեկը կել է Միուսը քիչնի, այսպես է աշխարի բանը։ Անմիտ ճնճղուկը բազեի ճանգից, որսը խլել է ուզում, խելքի աշեցեք։ Կարծես ձանձրացել է գլխից ու գանգից, պատերազմ է մտել, խելքի աշեցեք։ Հիմա ամեն բան խելքով է արվում։ Հիմարն էլ իրան իմաստուն է կարծում։ Նիհար հավը պարարտ մեծ սագի պես, ուզում է ձու ազել, խելքի աշեցեք։ Ուխտը մետաքսագործ, եզը նավավար, գայլը հովիվ դառած կարազի ոչխար, աղվեզը Հավնոցը դրանը հուշարար, ինչ հսկող են գդել, խելքի աշեցեք։ Գորդը պարոնն է իր տակուկ ջրհորում, դուրս է գավ բաժին է վիշապի փորում։ Սուտ կրվել են իրար հետ ձին ու ջորին, էշը մեջ է ընկել, խելքի աշեցեք։ Հարուստ հանցավորը ուրախ խնդալով, մեղքից ազատվել է մեծ գումար տալով։ Խեղճ մարդը հանգարց մի հավ գողնալով, բանդի մեջ է փթել, խելքի աշեցեք։ Մի քաղաք գիտեմ, ժամի սիրահար, բնակիչները հայ մոտ 20,000, իրանք սնունդ չունեն ապրելու համար, 5 հատ վանք են շինե, խելքի աշեցեք։ Մեծամեծ մարդիկ կողքի են կանգնած, ասպարեզը համբագներուն են թողած, ջիվանն էլ կաղիշով քարավան մտած, բանաստեղծ է դարել, խելքի աշեցեք։